Շարունակում է 3 նամակ Բելայց հեռուստասերիալը։ Հեռուստասերիալում խճճված զարգացումներ են սպասվում։ Գոշի նկատմամբ ներքին հետաքննություն է սկսվել, որը կապված է իր մասնագիտական գործունեության հետ։ Դե պարզ է, որ այդ ամենի ետևում գեներալն է կանգնած, ով բազմիցս զգուշացրել էր Գոշին, որ հեռու մնա իր ընտանիքից, այլապես իր հետ կսկսի խոսել իր լեզվով, ինչը և վերջապես գեներալը փորձում է անել։ Սակայն այդ ամենից հետո, ըստ ամենայնի, Գոշը իրեն էլ ավելի անկանխատեսելի կպայի և երևի թե իր գործողությունների մեջ կանի սխալներ, ինչից կկարողանա օգտվել գեներալը։ Սակայն Գոշը անհավասարակշիռ անձնավորություն է և կարող է անել գործողություններ, որի արդյունքում տուժեն գլխավոր հերոսներից մեկը կամ մի քանիսը։ Իսկ այն, որ Աննայի հայրն է բանտից դուրս եկել, դա արդեն կարծես թե նոր զարգացումների սկզբի մասին է խոսում։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ բոլորը իմանալու համար։